միշտ ուրախ եղեք, դարձյալ ասում եմ, ուրախ եղեք, ձեր հեզությունը թող բոլոր մարդկանց հայտնի լինի, Տերը մոտ է, ոչնչի համար մի մտահոգվեք, այլ ամեն բանում աղոտքով, աղաչանքով և գոհությամբ ձեր խնդրանքները թող հայտնի լինեն Աստծուն։ Եվ Աստծու խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերն ու մտքերը Հիսուս Քրիստոսով կպահպանի։ Այսուհետև եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պարկեշտ, ինչ որ արդար, ինչ որ անարատ, ինչ որ սիրելի, ինչ որ բարեհամբավ, առաքինի և գովելի, այն մտածեք։ Հենց այն, ինչ սովորեցիք, ընդունեցիք, լսեցիք ու իմ մեջ տեսակ, այն արեք, և խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։